Park Hissus'un kurer yakbarner. Տրամադրվենք, որպեսզի կարողանանք իրոք պաշտել Աստծուն, թող Հիսուսի անունը մեծարվի ու փառավորվի, մենք եկել ենք, որպեսզի սովորենք իրոք նրանից, ու մինչև աղոթքը կկարդանք ուրեմն մեզ շատ ծանոթ Սաղմոսից, 14 Սաղմոսից, առաջի համարից. 14:1 Սաղմոս. Անզգամը ասեց իր սրտումը, թե Աստված չկա. Նրանք ապականվեցան, գարշելի եղան իրենց գործքերովը. Եվ ոչ ով չկա, որ բարի գործե. Եվ Տերը մտիկ է անում մարդկանց որդինի վրա, որ տեսնե, թե կլինի արդյոք մեկ իմաստուն, որ Աստծուն փնտրե։ Անզգամ մարդը եւ մինչեւ հիմա եւ դրանց թիվը միլիարդներ է կազմում, բարեկամներ, իր սրտի մեջ ասում է, որ Աստված չկա։ Եվ տվյալ մարդու մասին գրված է, որ այդպիսի մարդիկ անզգամ են։ Իրանք երբեք չեն մտածել, երբեք երևի թե երկինք չեն նայել աստղերին, երևի թե չեն նայել երկրագնդին, որ ոնց կարող է, ով է ստեղծել օդից կախված այս երկինքը, այս երկիրը, աստղերը, օդից կախված առանց հենարանի, ոնց է քանի երկար տարիներ այսպես պտտվում, պտտվում իր ուղեծրիցը չի շեղվում։ Եվ անզգամ մարդը չի ուզում զգա, ինքը որտեղից է եկել։ Անզգամ մարդը չի հավատում, թե ինքը որտեղից է եկել, ասում է, որ պարզապես ստեղծվել է ինչ-որ գոյացություն, ինչ-որ մի հատ պայթյունից։ Երբեք երևի թե չի մտածում, բալավ այ մարդ, պայթյունից սպիսի գեղեցիկ աշկեր որտեղից ստեղծվեցան։ Սիրտը պայթյունից ոնց կարող է ստեղծվի։ Միտքը, գաղափարը, ոնց կարող է պատյունից նման բաները ստեղծվի։ Պատյունից ավերակներ է լինում, և Սատանան կարողանում է խապե ու խապում է մինչև այժմ, և անգամ հոգևորը կարող է գա այստեղ, բայց չհավատա, նա գալիս է ինչ-որ վախերի ազդեցության տակ, իսկ հավատքով մարդը, բարեկամներ, հարգում է Աստծուն, Փառք Հիսուսին, հավատացող մարդը մահանում է հանուն Քրիստոսի, հավատացող մարդը խաչվում է, աշխարհի սկզբունքներին դեմ է գնում, ընդդիմանում է աշխարհի պիղծ անգամ օրենքներին։ Եվ ինչի համար, բարեկամներ, ասեցին, թե մարդը կապիկից է ստեղծվել։ Եվ սա ծայրահեղ հայհոյություն է, որ Աստծո պատկերի պես ստեղծված մարդուն համեմատել է աշխարհը կապիկի հետ, սա բացարձակ, էլ եմ ասեմ, արհամարանք է։ Եվ ինչու հենց կապիկին, միթե կներեք, մարդն ու կապիկը այդքան նման են իրար։ Կարելի էր ասել, ասենք առյուծից է, էլի մի քիչ կարելի էր, ինչի հենց այդ ձևի, ոտև Սատանան, բարեկամներ, Սատանան ուզում է շեղի մարդկանց ինչ-որ բաներով, որ մարդը բալավ այդ կապիկները որտեղից առաջացան։ Եվ անզգամը իր սրտի մեջ այդպիսի բաներ է մտածում։ Եվ մենք պետք է իմաստությունով գործենք, բարեկամներ, որ անզգամ մարդկանց Աստծո խոսքով կարողանանք պապանձեցնել։ Եվ այսօր մենք դրա համար ենք աստեղ եկել, Փառք Հիսուսին, որպեսզի իմաստություն հասկանանք։ Մենք գիտենք մի հատ ուսուցիչ, որի անունը պետ չի տալ, իհարկե, մենք չենք խոսում, մենք խոսում ենք արարքները, և նման մարդիկ շատ կան, իհարկե, եթե օրինակներ ենք բերեմ, դա չի նշանակում, որ դատում ենք կամ դատապարտում ենք, Պողոս առաքյալն էլ էր նման բաներ խոսում,
Պետրոս Առաքյայով շատ շատեր օրինակներ էին բերեմ, մենք պետք է ճիշտ հասկանանք, եւ այդ ուսուցիչը ինքը չէր հավատում, ինքը խոշոր, ցենց մտածող, բայց աթեիստ էր, ինքը չէր հավատում Աստծո գոյությանը, ու ինքը պնդում էր հենց բառից, որ մարդը կապիկից է, թող Աստված ների ինձ, բարեկամներ, դուք են ներեք ինձ. Եվ այնքան պնդեց բարեկամներ, ինքը գնալով նմանվեց կապիկի։ Մենք սա ձեզ ասում ենք իրոք ճշմարտություն։ Գիտեք, Աստված ծաղրանողներին ծաղրում է, բարեկամներ։ Մենք պետք է լուրջ մտածենք այսօր։ Եկել ենք Աստծուն պաշտելու, եկել ենք իրոք ապաշխարելու, եկել եմ իմ պղծությունները խոստովանվելու, եկել եմ իմ մեղքերս թոթափելու այստեղ, եկել եմ Աստծու առաջ ասելու, Տեր, դու իրական կաս, ես մեղավոր մարդ եմ, հանցագործ մարդ եմ, խնդրում եմ ինձ ազատի, թե եկել ենք որպես, չգիտեմ ինչ անձնավորություն, մենք եկել ենք, որպեսի Սուրբ Հոգու հետ հաղորդակցվենք, իմ տկարությունները խոստովանվեմ, ասեմ, Տեր Աստված, ես այսպիսի մարդ եմ, երկրասեր են իմ ցանկություններս, մեղավոր մարդ եմ, չի ստացվում իմ մոտ ոչ մի բան, խնդրում եմ հաջողություն տու այս հարցի մեջ, Հիսուս ջան, երբ որ Սուրբ Հոգուն կանչում ենք, որպեսի միջամտի, այա տեղ հրաշք է լինում, Փառք Հիսուսին, եւ կոչ ենք անում մենք կաղոտքից առաջ, խնդրեք Սուրբ Հոգուն այդ միջամտությունը տա, բարեկամներ, Աստված չանի այդ անզգամությունը, պատի հոգևորներ, գիտեք շատ հոգևորներ են եղել, որ դարձել են անզգամ, Սուրբ Հոգով ջրով մկրտված մարդը դարձել է անզգամ, անհավատ, աթեիստ, մարդը մերժում է Աստծո սկզբունքներին, որտեղ այդ անզգամության գաղափարը սատանայի կողմից հաջողվեց, որ այդ մարդուն գերի բռնե, երբ որ իր միտքը գերի դարձավ, ինքը դարձավ անհավատ մարդ, և ավելի լավ էր, որ այդ անձնավորությունը լսած չլիներ, ավետարանն ասում է, ավելի լավ էր ջաղացի քաղ, այսպես վզիցը կախվեր ու ծովը գծվեր, քանս թե ինքը ետ ադարել այդ սկզբունքից, բարեկամներ, և այդ անզգամության համար, բարեկամներ, մենք պետք է շատ պայքարենք, այդ ցանկությունները բոլորին էլ պատմ է, ասում է, բա որ սուտ լինի, ամբողջ կյանքս ներ եմ դրե, ասենք թե հոգևորի համար 30-40, բա որ սուտ լինի, պատկասում եք մարդը 40 տարի ծառայելով Աստծուն, այս մտքին փորձում է տեղ տա, պատեսեք ինչ զորություն ունի սատանան, բա որ սուտ լինի, ինքը ճաշակել է, ինքը վայելել է, ինքը Սուրբ Հոգով մկրտվել է, ինքը եղել է անգրագետ դպրոցում, ինքը մնացել է դպրոցում երկար տարիներ թերևս, բայց հանկարծ ինքը մի օր հավաքույթի ժամանակ Սուրբ Հոգով մկրտվել է և սկսում է օտար լեզուներով խոսա, ինքը հիացել, ասում է, ես անգրագետ մարդ լինելով չեմ տիրապետել ոչ մի լեզուների, այսօր ես խոսում եմ 5-6 լեզու, բայց որից հետո ինքը փորձում է կասկածի, բալավ այդ լեզուները ինչ եղավ, որ դու հիացել էիր, դու անգրագետ ես եղել, դու քոլեջներ ու ինստիտուտներ չես ավարտել, դու ոչինչ չես իմացել, բայց այդ լեզուներով դու խոսել ես, այսինքն անզգամությունը, բարեկամներ, կարող է բոլորին պատի, մենք պետք է ավետարանն ասմա արթուն և զարթուն լինենք, Փառք Հիսուս Քրիստոսին, բարեկամներ, Սուրբ Հոգու մասին շատ պիտի խոսանք, Սուրբ Հոգին Հիսուս Քրիստոսի փոխանորդ է, բարեկամներ, այսօր Սուրբ Հոգուն մենք պետք է այնքան տեղ տանք, և այսօր այս հավաքույթին, այս աղոթքին թերևս պիտի կանչենք Սուրբ Հոգու ներկայությունը, Սուրբ Հոգու զորությունը, որ Տեր ջան, ամբողջությամբ նվացի իմ անձը, քո սիրտը խաբեբա, իմ սիրտը խաբեբա, այնտեղի չար բաներ են դուրս գալի, եթե Սուրբ Հոգին չմիջամտի, բարեկամներ, ցանկացած մեղք կարող են գործել, հիշեք, մեկ վստահի ձեր իմաստությանը, քո շատ կարդալուն մի վստահի, հավաքույթ գալուդ մի վստահի, եթե դու Աստծո հետ ես կապ չունենամ, բարեկամներ, պրոբլեմ, խնդիր կունենամ ես Աստծո հետ, հիմա Տերը գիտի, ովքեր են ծարավով եկել նրան ճաշակելու, մի այսպիսի օրինակ և կաղոթենք, շատ սոված են, և հանկարծ սովից թուլացած, բարեկամներ, ինչ որ մեկ առաջարկում է, ասում է, գնանք մի լավ խորոված ուտենք, և ինչպիսի չէ ախորժակ, ինչպիսի ցանկություն,
ինչպիսի համակրանք չէ, սոված եմ, ասենք, սոված եմ, եւ հանկարծ մեկը առաջարկում է, ինչպիսի իշտահով, ինչպիսի ախորժակով, չէ, ավեսով կգնանք այդ ուտելու, եւ նույնը ծարավա, ջուր չկա, եւ հանկարծ ջուր եմ գտնեմ, հանկարծ ջուր եմ գտնեմ ու խմամ, խմամ, խմամ ու չեմ կշտանեմ, քուրեր, եղբայրներ, հիմա հետաքրքիր է, ասու առաջ մենք այս ծարավով ենք գալի, թե սովով, չէ որ ամենակալը տեսնում է, գալիս ենք մի կերպ, այսօր է կարդացինք, մինչև երկու գլուխ կարդացինք, ինչպես պարտք տանք, դա պարտք չի, դա կարիք է բարեկամներ, ոնց կարող ես, եթե ծարավ չես, դու ջուր խմես, չես կարող շատ խմես, ինչպես եղջերուն ջրի վտակներին է փափագը, ինչպես իմանձը քեզ, ով Տեր, Փառք Հիսուսին, Դավիթի նման մարդիկ, այսօր մի գուցե քիչ են երկրի վրա, ես չգիտեմ, բերեք դառնանք Դավիթի նման բարեկամներ, Փառք Հիսուսին, բերեք ոտքի կայնենք, փառավորվի Հիսուսի անունը, անզգամությունը մեկ դիտար Հիսուսի անունով, նա քեզ կպատի ու երբեք դու փրկություն չես դնա, փառավորվի Հիսուս, այսօր մենք պետք է ոտքի վրա, Հայր մերով սկսենք, Փառք Աստծո, կանչիր, աղոթիր, ասա Սուրբ Հոգի, արի իմ մեջս, իմ ընտանիքի մեջը Տեր, որ Սուրբ Հոգով առաջնորդվեմ, որովհետև կարող եմ ես վաղը նմանվել այն մարդու, անզգամ մարդու, որը որ իրապես գնում է դեպի կորիստ։